Ժամանակի հրամայականով կյանքի կոչված Aramax Victory ապրանքանիշի անտիվիրալ բիոակտիվ սննդային հավելումը մեծ արդյունավետությամբ օգնում է հաղթահարել COVID-19-ը եւ մի շարք այլ վտանգավոր վիրուսներից սկիզբ առնող հիվանդությունների եւ բորբոքային պրոցեսների հետևանքները, իսկ Aramax Victory դերմայի հետ միաժամանակ օգտագործելու դեպքում բազմաթիվ մաշկային քրոնիկ դրսևորումներ։ COVID-19-ը համավարակի տարածման սկզբից մեր ընկերությունը որոշեց իր ներդրում ունենալ ճգնաժամի դեմ պայքարում։ Այս դժվար ժամանակներում մենք կարողացանք ստեղծել թիմ մեր փորձառու մասնագետներից և հայաստանյան հեղինակավոր բժիշկներից և գիտնականներից։ Շուրջ 1.5 տարվա համատեղ հետազոտությունների, փորձարկումների և ֆինանսական ծավալում ներդրումների արդյունքում հաջողվեց ստեղծել բուսանյութ, որը հանդիսանում է իմունիտետի հզոր խթանիչ COVID-19 վիրուսի, այլ վիրուսների և մի շարք անբուժելի հիվանդությունների դեմ։ Այժմ մենք ուրախությամբ կարող ենք ասել, որ Aramax Victory ապրանքանիշը հասանելի է բոլորին, ով կարիք ունի բարելավելու իր առողջությունը։ Aramax-ի արտադրությունում ներդրվում են GMP և HACCP միջազգային ստանդարտները։ Արտադրանքը պետական գրանցում է անցել ԵԱՏՄ երկրներում։ Մեր լաբորատորիան մոտ 2 տարի առաջ սկսել են աշխատանքներ Aramax դեղամիջոցի պատրաստուկի ավելի շուտ հակավիրուսային էֆեկտներ ուսումնասիրելու նպատակով։ Մեր աշխատանքները ցույց են տվել, որ in vitro, այսինքն փորձանոթի պայմաններում Aramax-ը ունի շատ լայն հակավիրուսային ազդեցություն, լայն սպեկտր վիրուսների դեմ հակավիրուսային ազդեցություն։ Այդ վիրուսի մեջ մտնում են և ԴՆԹ վիրուսներ, օրինակ համար herpes վիրուսը, մարդու herpes simplex համար 1, նաև RNT վիրուսներ, դրա մեջ մտնում են encephalomyocarditis վիրուսը, դաբաղի վիրուսը և կորոնավիրուսը։ Դրանից հետո մենք սկսել ենք աշխատել in vivo պայմաններում դասական մոդելի վրա, դա սիրիական համստերիկների մոդելի վրա, և ցույց ենք տվել, որ Aramax-ը ունի բավական լավ բուժիչ էֆեկտ կորոնավիրուսի դելտա շտամի հանդեպ։ Այդ էֆեկտը նկարագրվել է որպես առաջինը և ամենակարևորը թոքի ախտահարման էականոր նվազումը։ Բացի դրանից Aramax-ը նվազեցնում էր ուրիշ սիմպտոմներ, կորոնավիրուսային սիմպտոմներ, որոնք են մարմնի քաշի կորուստ, որը հսկիչ համստերիկների մոտ, այսինքն որ մենակ վարակված էին կորոնավիրուսով, քաշի անկումը տեղեր ունենում մոտավորապես մի շաբաթ, Aramax-ազդեցության տակ դա ընդհանրապես համարյա չէր տարբերվում հսկիչ խմբից։ Նաև Aramax-ազդեցության տակ բացակայում էին ջերմային նոպաներ, որոնք բնորոշեն հիվանդության վախփուլին։ Aramax Victory անտիվիրալը բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը տարբեր ինֆեկցիաների հանդեպ, այդ թվում վիրուսային։ Բարձր էֆեկտիվությամբ օգնում է կասեցնել սուր և քրոնիկ բորբոքային պրոցեսները։ Պաստառի վրա դու կարող ես տեսնել համակարգչային տոմոգրաֆիան համստերիկների թոքերի կորոնավիրուսի ազդեցության տակ և Aramax-ի ազդեցության տակ։ Ձախ կողմում դու կարող ես տեսնել դասական կորոնավիրուսներով առաջացած ինտերստիցիալ բորբոքում, այս ցույցն տալիս բոլոր պրոյեկցիաներով նա լավ երևում է այստեղ, ստեղ եւ ստեղ։ Դա 5-րդ օրը վարակումից հետո եւ ոնց որ տեսնում եք, թոքերի զգալի մասը ախտարված է ինտերստիցիալ բորբոքումով։ Զուգահեռ տարված խմբի, որը ստացել է նույն դոզան վիրուս, բայց նաև ստացել է Aramax-ի բուժում, դու կարող ես տեսնել, որ թոքերը համարյա մաքուր են, ստեղ կա հետկային նշանակության ինչ-որ մասեր, բայց նրանք 5%-ից պակաս են կազմում թոքերի մեջ, և դու կարող ես տեսնել սկզբունքային տեսանկյունից առողջ թոքեր համստերիկների մոտ։ Aramax Victory անտիվիրալը էապես նվազեցնում է նաև ինֆեկցիաներով վարակվելու ռիսկը։ Լրացուցիչ էներգիայի աղբյուր է օրգանիզմը բնականոն վիճակում պահելու համար։ In vivo պայմաններում նաև ուսումնասիրվել է Aramax-ի ազդեցությունը իմունային ցուցանիշների վրա կորոնավիրուսի վարակի ժամանակ։ Ցույց է տվել, որ կորոնավիրուսների համար բնորոշ իմունային համակարգի ախտահարումը Aramax-ի ազդեցության տակ էականորեն նվազումը հասնելով համարյա նորմալ վիճակի։ Դա նկարագրված առաջին հերթի լիմֆոիդ պոպուլյացիայի վերականգնման, քանի որ կորոնավիրուսի համար բնորոշը լիմֆոպենիան, այսինքն լիմֆոցիտների քանակի նվազում պերիֆերիկարյան մեջ, դա շատ կարևոր հատկանիշ է, երբ լիմֆոիդ պոպուլյացիան վերադառնում է նորմալ ցուցանիշներին։ Երկրորդ կարևոր մասը իմունային համակարգի տեսանկյունից դա այն է, որ նեյտրոֆիլային պոպուլյացիան, որը կորոնավիրուսի ազդեցության ժամանակ տեղի
շեղվումը դեպի ձախ, այսինքն արյան մեջ դուրս են մղվում երիտասարդ ձևերը, ոսկրացուցից դուրս են մղվում պերիֆերիկ արյան մեջ, այդ երևույթն էլ է նվազում և դառնում ոչ այդքան շեշտված առամաք սեզության տակ։ Եվ վերջի կարևոր հանգամանքը իմունային համակարգի վերաբերյալ դա է, որ մոնոցիտային պոպուլյացիան, մոնոցիտ արբջների պոպուլյացիան դարձյալ վերականգնվում է, այսինքն մոնոցիտների քանակի նվազումը գրեթե աննշան է դառնում։ Այսպիսով ես կարող եմ ենթադրել, որ առամաքս ունի բավական լավ բուժիչ ազդեցություն համստերիկների, այսինքն ինվիվո մոդելի վրա, դասական մոդելի վրա։ Ձեզ եմ ներկայացնում Հայաստանի գիտնականների կողմից հայտնաբերված բարձր արդյունավետությամբ բուսանյութ, որը կարողանում է ցուցադրել շատ լավ արդյունքներ այդպիսի մաշկային հիվանդությունների հանդեպ, ինչպիսին են ψորիազը, էկզեման, ատոպիկ մաշկաբոլբը, տարբեր վիրուսային հիվանդությունները, որոնց մեջ մտնում է նաև հերպեսը, ակնեների, ռոզացեայի նկատմամբ։ Ունենք շատ լավ արդյունքներ կապված այս բուսանյութի հետ, որը բերում է մաշկի ռեգեներացիայի, բերում է կանոնի ռեմիսիայի։ Արամաքս Վիկտորի դերմաֆիտոկոմպլեքսը մեծ արդյունավետությամբ ուղղված է մաշկի խնամքին և վերականգնմանը, հանգստացնում է մաշկային ծածկույթը, նպաստում է մաշկի և կնճիրների հարթեցմանը։ Ըստ իս, Արամաքսը ապագայում կարող է դառնալ շատ լայն վիրուսային սպեկտրի դեմ աշխատող հակավիրուսային պատրաստուկ, որը նաև ապագայում կարող է դառնալ լուրջ կլինիկայում կիրառվող դեղամիջոց։ Կենսաբանական գիտությունների դոկտոր Զավեն Կարալյանի գնահատմամբ բուսամիջոցների լաբորատոր փորձագիտական արդյունքները ամուր հիմք են հանդիսանում պնդելու, որ հայ մասնագետների կողմից արված բարձրարժեք բացահայտումը անգնահատելի աջակցություն է առողջապահության գլոբալ համակարգին, և Արամաքս Վիկտորի հեղափոխական բուսամիջոցները կանխարգելման և ապաքինման առումով կարող են դառնալ լավագույն լուծումը COVID-19-ի, ինչպես նաև տարբեր վիրուսացին, մաշկային և մի շարք այլ անբուժելի հիվանդությունների դեպքում։